կրթության համեցեք։ Հարցերս վերաբերում են կրթության ոլորտին։ 2018-ին իշխող քաղաքական ուժը հայտարարում էր, որ մանդատ է ստացել կրթության համակարգից արմատախիլ անելու բոլոր կուսակցական և խմբային երևույթներն ու շահերը։ Իսկ իրականությունը բոլորովին այլ է, թե բուհերում, թե անհրակրթությունում։ Վստահաբար տեսել եք, թե Նորքում տասնյակից ավելի մանկավարժական կոլեկտիվների ներկայացուցիչներ ինչպես էին զեկուցում Ավինյանի կարոզարշավին իրենց ներկայությունը։ Սա իրավական անուն ունի՝ վարչական ռեսուրսի ժողովրդում, նաև քաղաքական, նախատրական խոստումից հրաժարական։ Ինչ է ձեր գնահատականը և վերաբերմունքը։ Հարց երկրորդը. Հանրապետության երկրորդ, հինգերորդ և յոթերորդ դասարանցիներ, հանրակրթության սովորողների գրեթե 1/4-ը ուսումնական տարին սկսեց առանց դասագրքերի։ Ըստ էության խախտվել է աշակերտների կրթական իրավունքը, տապարվել է դասագրքերի ապահովման և շրջանառության գործընթացը, այն ապահովող կարգը։ Հարց. Այս զախողված գործընթացի համար ինստիտուցիոնալ որևէ կառույց պատասխանատվություն կրել է, թե ոչ։ Երրորդ հարցս. Ըստ էության կիսունակ չէ 2023-ից կիրառության մեջ մտած դպրոցի տնօրենների և վարչական համակարգողի ընտրության նոր համակարգը, որովհետև կոնֆլիկտային են վերջիններից լիազորությունների շրջանակները։ Ինձ հասած տեղեկություններով Հայաստանի Հանրապետության տնօրենների 175 հավակնորդների, այսինքն հունիսի տվյալներով 175 հավակնորդների զարգացման ծրագրերի 10%-ն է ընդամենը դրական գնահատվել։ Հարց. Արդյոք ճիշտ չէ լինի, որ այս ուղղությամբ շարունակական վերապատրաստումներ կազմակերպեինք և հետո միայն գնահատեինք նրանց զարգացման ծրագրեր գրելու կարողությունը։ Եվ վերջին հարցը. Այդքան տարբերվող ուսուցիչների կամավորը ատեստացիայի մասին է։ Խնդրում եմ հրապարակեք, թե կամավոր ատեստավորման արդյունքում Հայաստանում քանի ուսուցիչ է 400,000 աշխատավարձ ստանում։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի կրթության, գիտության և մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, Տիկին Գալստյան, ասեմ վարչական ռեսուրսի կիրառման հետ կապված որևէ քննարկման թեմա չկա։ Կլինեն փաստեր և հանգամանքներ և այն բոլոր մարդիկ, ովքեր կփորձեն որևէ ուսումնական հաստատության ուղղորդմամբ տանել որևէ հավաքի, նրանք կստանան օրենքով սահմանված իրենց պատիժը։ Բայց ես առանձնապես վստահություն չէի ունենա ձեր վկայակոչած փաստերին, որովհետև հենց որ դրանք հրապարակվել են, նայել եմ այդտեղ, կա որևէ համար, որ վերաբերում է նախարարության ենթակայության որևէ հաստատության և հենց առաջին րոպեներին այդ ճշտումները արվել են։ Եվ կարող եմ ամենայն վստահությամբ ասել, որ այդտեղ ներկայացված որևէ թիվ չէր համապատասխանում իրականությանը։ Եվ այդտեղ, օրինակ, նշված էր 114 դպրոց, երբ որ թե դպրոցը, թե նրա անձնակազմը, թե տնօրինությունը որևէ տեղ չէր եղել և որևէ բանի չէր մասնակցել, չնայած դրա սահմանադրական իրավունքը յուրաքանչյուր քաղաքացի ունի։ Այստեղ խոսելու շատ բան չկա, կլինեն փաստեր, կլինի օրենքի ամբողջ խստությամբ համապատասխան պատիժը։ Դասագրքերի գործընթացը չի ձախողվել, դադարեք անվանել այդպես մի գործընթաց, որին նույնիսկ մանրամասն չեք ծանոթանում։ Մենք այսօր ունենք արդեն իրավիճակ, երբ որ դասագրքերի նոր մրցույթի արդյունքում ունենք ավելի քան 40% խնայողություն միջոցների, որը մեզ բերում է այն հարցադրումներին, թե տարիներ շարունակ արդյոք ինչ գնով ենք մենք այդ դասագրքերը ձեռք բերել և ինչ միլիոններ են դրանք արժեցել պետության վրա, երբ որ այդ ամենը կարող էինք ունենալ բոլորովին ուրիշ պայմաններով և ընթացակարգերով։ Ես անձամբ եղել եմ բոլոր տպարաններում և ինձ տպարանների ներկայացուցիչները ասում էին, որ տարիներ շարունակ այդ մրցույթներին մոտ էլ չեն եկել, որովհետև գիտեին, որ անիմաստ է և անօգուտ է։ Յուրաքանչյուր ուներ իր բաժինը, մասնակցում էր և ստանում էր այդ բաժինը։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, խորհուրդ կտամ ծանոթանաք։ Մենք այնպես չի, որ ունենք հավակնություն հենց մի անգամից իդեալական դասագիրք ունենալու և գտնում ենք, որ դա երկար ճանապարհ է։ Տարիներ շարունակ մեր երկրում նոր գրքեր չեն գրվել, բայց մի բան ակնհայտ է, որ արդեն իսկ առաջին փորձերը տալիս են այն հիմքերը, որ մենք ունենանք որակյալ դասագրքեր, նույնիսկ եթե դրան պետք է գնանք ևս մեկ փուլ լրամշակումների և այդ անհրաժեշտ բարելավումները անելու ճանապարհով։ Դպրոցի տնօրենների մասով մենք փոխել ենք կառավարման համակարգը
համակարգը եւ մեր պահանջները դպրոցների տնորեններից որակական են ու բովանդակային են, որտեղ վարչական տնտեսական կառավարումը պետք է իրականացվի առանձնացված։ Եվ այն, որ զարգացման ծրագրերի 10% ն ընդհանեն անցնում անցողիկ շեմը, մի բանի մասին է վկայում, որ համակարգը բովանդակային այդ պահանջներին պատրաստ չի։ Գրագողության 30%-ի հասնող դեպք ունենք։ Մարդիկ ուղակի copy-paste են անում մյուսի ծրագրերը եւ ուղարկում։ Ինչ կարող ենք ակնկալել մարդուց, որը պիտի կառավարի դպրոցը, եթե այդ դպրոցի իրավիճակի վերլուծության, ուժեղ եւ թույլ կողմերի զարգացման հեռանկարների մասին պատկերացում չի կարող տալ։ Ժամանակը լրացավ, արձագանքը կշարունակեմ։ Արձագանք։ Տիկին Անդրեսյան, ինչ վերաբերում է երևույթները կամ չգիտեմ, բարձրացած հարցերը հանգամանալից ուսումնասիրելուն, ձեզ հիշեցնեմ, որ 2021 թվականի նոյեմբերի 29-ի 81N կարգով, ուրեմն կարգի համաձայն, դասագրքերը պետք է հաստատություններին բաշխվեին մինչև օգոստոսի 20-ը, իսկ գործընթացը համակարգում է ԿԳՄՍ-ը։ Այնպես որ այստեղ անցյալի նարատիվը, ինչ կարգեր են եղել, ինչպես է ընթացել, ով ու ինչ լավությունները կատարել, բոլորովին մեր կապարանոց են գործող կարգի իրավական կարգավորումների նկատմամբ։ Կա կարգ, որը դուք պարտավոր եք իբրև պատասխանատու ոլորտի, պատասխանատու իրացնեք, ունենք փաստ։ Երկրորդը, ինչ վերաբերում է դասագրքերին, երկրորդ, հինգերորդ եւ յոթերորդ դասարանների դասագրքերը պիտի նոր չափորոշիչին համապատասխանեին, ասեն, որ այս ուսումնական տարի դպրոց չի մտնելու այս չափորոշիչով նախատեսված ռուսերենի դասագրքերը, որտեղ առհասարակ չկան։ Սա խոսում է տապալված գործընթացի մասին։ Ես հասկանում եմ, որ կարող էին երկար ժամանակ էր պահանջում, պետք է լավ դասագրքեր, այո, ես էլ եմ բովանդակից, բայց եթե չեիք պատրաստ, ուրեմն մեկնարկը չտայիք։ Ես շատ հարցեր ունեմ անդրադառնալու, ըստեղության ժամանակը թույլ չի տալիս, եւ մանավանդ համաձայն չեմ այն փաստ աղաղակող փաստերի հետ, ինչը արձանագրվեց նոր ժամանակը լրացել է Տիկին Գալստյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ շատ լավ, դասագրքերի հետ կապված դրանք մտել են դպրոցներ, առաջին խմբականակը դասագրքերի սեպտեմբերի 1-ից հետո առաջին աշխատանքային օրը, այս օրերին բաշխվում են լրացուցիչ մյուս գրքերը եւ միջև ամսվա վերջ բոլորը կլինեն դպրոցներում, եւ կարծում եմ, որ առավել քան ակնհայտ է, որ այս բովանդակային բարեփոխումները նաեւ ժամանակ են պահանջել, եւ եթե դուք նույն կարգը ուշադիր կարդաք, մեկ այլ կետում կտեսնեք, որ չափորոշիչների ներդրման գործընթացում ժամկետները կարող են փոփոխվել եւ կարգում դա հատուկ ընդգծված է։ Ինչ վերաբերում է կամավոր ատեստավորման ուսուցիչների մասին ձեր հարցին, հասցնեմ արձագանքել, այս պահին մենք ունենք 1562 ուսուցիչներ, որոնք բարձրացված վարձատրություն են ստանում հավելավճարով, մենք ունենք շուրջ 6600 դիմում նոր փուլի մասնակցության համար, որը կսկսվի սեպտեմբերի 23-ից, ինչ վերաբերում է 400,000 եւ ավելին ստացող ուսուցիչներին, որովհետեւ ունենք նույնիսկ 533,000 դրամ վարձատրություն ստացող ուսուցիչ, ապա նրանք մի քանի տասնյակն են։ Այդ տեղեկատվությունը մեր կայքում մանրամասն հրապարակված է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։